Евро 2019-ին Արցախում է անցկացվելու 2019 թվականի կարևոր սպորտային միջոցառումներից Կոնիֆայի չճանաչված պետությունների ֆուտբոլի ֆեդերացիաների համադաշնության Եվրոպայի գավաթը խաղարկվելու է Արցախում։ Կոնիֆայի պաշտոնական կայքում արդեն մանրամասներ կան Արցախի եւ առաջնության մասին։ Արցախ, ինչպես հյուրընկալել Եվրոպայի ֆուտբոլի գավաթը վերտարությամբ, ֆուտբոլի մեծ տոնը նախատեսվում է հունիսի 3-ից 15-ը։ Նախապատրաստությունն սկսված է։ Առաջի հերթին նախապատրաստություն գնումա մարզադաշտերի կառուցման, հանդերձարանների եւ վերանորոգման համար։ Կազմակերպվել է հանձնաժողով։ Նոր տեսք կստանան Ստեփանակերտի, Ասկերանի, Մարտակերտի, Ճարտարի մարզադաշտերը, իսկ թե քանի թիմ են հյուրընկալելու կհաստատվի հունվարին։ Հունվարում գագաթնա ժողովի ժամանակ որոշվի 12 թիմը, բայց հայտերը շատ է մասնակցելու համար։ Այսօրվա դրությամբ 14 հատ հայտը ունենք եւ 7 հատն էլ քննարկման մեջ է։ Ամեն ինչ անելու ենք, որ մենք առաջտե գրալ ենք։ Արցախը Եվրո 2019-ին ներկայացնելու է Լեռնային Արցախ թիմը։ Մարզվում են միայն լեռնցիներին հատուկ կամքով, անկախ եղանակային պայմաններից հաղթելու որոշմամբ։ Ֆուտբոլային աննախադեպ հրավառությանը 180 օր է մնացել։ Սովինար Բարխուդարյան, Տիգրան Գասպարյան, Արցախ։